Իհարկե շատ հպարտ ենք ձեզնով, պարոն Պետրոսյան, որ ունենք մեր կողքնման գեներալով, կարող էր պայմանավորվածության գնալ սրանց հետ, բայց հայրենիքի զգացողությունը մեծ է և մեզ նաև պարտավորեցնող է լինել ձեր կողքը նաև։ Այսօր ռուս խաղաղապահի, ռուս սահմանապահի տոնն է։ Ես շնորհավորում եմ ռուս խաղաղապահին և ռուս սահմանապահին, որովհետև մենք այսօր մեր երկրում ցավոք սրտի ունենք ազգադավ և մեր դարավոր նենգ ու ստոր Արնախում թշնամու պաշտոնական ներկայացուցիչներ իշխանություն, ովքեր վերացրել են հայ մարդու արժանապատվությունը։ Սիրելի, հարգելի խաղաղապահ, ռուս խաղաղապահներ, քանի դեռ դուք ձեր խաղաղապահ առաքելությունը հպարտորեն և արժանապատվորեն իրականացնում եք մեր հայրենիքի, մեր պատմական հայրենիքի Արցախ հատվածում, ապա մեր հայկական, մեր հայի արժանապատվությունը դեռևս լիովին չի ոտնահարված։ Եվ երբ որ ռուս խաղաղապահին տեսնում ենք խաղաղապահ իր առաքելությունը իրականացնելիս, դեռևս մեզ հայ ենք զգում։ Ես մի քանի անգամ այս 44-օրյա ցեղասպանությունից հետո, երբ որ մեկնում էի Արցախ, ճանապարհներին տեսնելով ռուս խաղաղապահ գործունեությունը, հպարտությունս նորից վերականգնվում էր, հետո նորից ոտնահարվում է այդ հպարտությունը, նորից տեսնելով ռուս խաղաղապահին, նորից արժանապատվությունը վերականգնվում է։ Շնորհակալ ենք ձեզ ձեր խաղաղապահ առաքելությունը պատվով իրականացնելու համար։ Եվ բնականաբար մեր դարավոր դաշնակիցը Ռուսաստանի դաշնությունն է։ Ես ուղղակի ուզում եմ հիշել, որ աշխարհի 5 ամենախիզախ կանանցից մեկը, Զապել Եսայանը, ով ազգությամբ հայ է, նա ասում էր դեռևս 1912 թվականին, որ հայ ազգը իր արժանապատվությունը վերականգնելու է միայն և միայն Ռուսաստանի կազմում կամ Ռուսաստանի հետ համագործակցելով։ Եթե ուզում ենք հայ մնալ, ուրեմն մեր դաշնակիցը պիտի լինի, միակ դաշնակիցը պիտի լինի Ռուսաստանը։ Սրանք Զապել Եսայանի, աշխարհի ամենա խիզախ 5 կանացից հայուհի Զապել Եսայանի խոսքերն են։ Շնորհավոր ռուս սահմանապահի և ռուս խաղաղապահի տոնը։